Կառավարության հետ ի վերջո ինչ եզրակացության եք եկել, արդյոք Վրանը հանվելու է և հանվելուց հետո, օրինակ, արցախցիները որտեղ են կարողանալու գնալ և իրենց խնդիրները ներկայացնել, ինչպես նաև ստանալ իրենց խնդիրների լուծման պատասխան։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն տեղեկացնեմ, որ երեկ հանդիպում ենք ունեցել փոխվարչապետի գրասենյակի պատասխանատուի հետ, ով փոխանցել է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի ուղերձը և իրենց դիրքորոշումը։ Վաղը ուրեմն տեղի է ունենալու արտահերթ կառավարության նիստ։ Նրանք ոչ միայն երկարաձգելու են 2 ամսով 40 հազար դրամ աջակցությունը, որոնց մասին բավականին երկար ժամանակ է խոսացել ենք, այլ ընդունել են այն պահանջները, որոնք որ խորհուրդը ներկայացրել է կառավարությանը, պատրաստ են բարելավել և մենք թղթի վրա ներկայացրել ենք այն բոլոր կետերը, որոնք որ բարելավման կարիք ունեն։ Առաջին հերթին բնակարանային ծրագրի մասին կուզեմ խոսել։ Միևնույն ժամանակ ընդունել են, որ աջակցության այս ծրագրերը չի գործում և նրանք խնդրել են մեզանից մեր կարծիքը, թղթի վրա իհարկե, մենք ներկայացրել ենք մեր ծրագրերը, առաջիկայում համատեղ աշխատելու ենք և առաջիկա 10 օրվա ընթացքում խորհուրդը հանրությանը ներկայացնելու է կատարված աշխատանքի մասին, որից հետո մեր հայրենակիցները կգնահատեն մեր աշխատանքը և եթե կարիք լինի երկրորդ հանրահավաք անելու, բնականաբար մենք կաշկանդված չենք և գնալու ենք այդ ճանապարհով։ Իսկ ինչ վերաբերում է խորհուրդը հետագա իր գործառույթը ինչպես է իրականացնելու, դուք տեղյակ եք, որ մի քանի օր առաջ նախագահ Շահրամանյանը պատրաստակամություն հայտնեց, որ պատրաստ է Նաիրի Զարյանում ներկայացուցչությունում տեղ տրամադրել։ Մենք երկար ենք քննարկել, իրականում ունենք ֆինանսական լուրջ խնդիրներ, բոլորդ գիտեք, և կարծում եմ, մենք կորոշենք և մեր հետագա գործառույթը կիրականացնենք ներկայացուցչությունից։ Վրանը դուրս է գալիս։ Այո։ Այսինքն, դուք հավատում եք այս իրադրության իշխանության խոստումներին և այստեղ հանում եք շտաբը։ Արդյոք այստեղ ավելի ճիշտ չէր լինի, որ իշխանությունը կատարեր տրված խոստումները, հետո նոր վրան Ես իմ խոսքում նշեցի, որ վաղը տեղի է ունենալու արտահերթ նիստ, կարծում եմ դա ևս այն քայլն է կառավարության կողմից, և միևնույն ժամանակ մենք կաշկանդված չենք նորից հանրահավաք անելու և մեր պահանջները ներկայացնելու։ Մենք ընդառաջ ենք գնացել կառավարությանը, քանի որ կարող ենք կետերով ներկայացնել, քանի կետով իրենք հետքայլ են կատարել և ընդունել են, որ բարելավելու կարիք ունի այս ծրագրերը։ Բնակարանային ծրագիրը որ մասերն է բարելավել։ Խոսել ենք գոտիների մասին, խոսել ենք յուրաքանչյուր անձի համար, ինչպես գիտեք, գործում է 3, 4 և 5 միլիոն ծրագրերը յուրաքանչյուր անձի համար, ընդունել են, որ կարող ենք շեմը բարձրացնել։ Եվ իհարկե գոտիները, միայն նշեմ, որ պատրաստ չեն քննարկել Երևան մայրաքաղաքը, բայց մենք պնդելու ենք, որ Չարենցավանը և Աբովյանը, արբանյակ քաղաքները ևս ներգրավվեն այդ 4 միլիոն յուրաքանչյուր անձի համար։ Եվս բարելավելու կարիք ունի, ընդունել են։ Այո։ Թե մենք լրագրողներս, թե նաև հանրությունը երկար ժամանակ, ինչ վրան այստեղ տեղադրված է, անընդհատ ասում ենք արցախցիների պայքարը, արցախցիների վրանը, և այս ամեն ինչը մի տեսակ ներկայացում է, որ օգնության պահանջ է ակնկալվում արցախցիներից։ Հիմա ստացվում է, որ մեկ-երկու պահանջ սոցիալական բավարարելու խոստում տալով արցախցիները հետ քայլում։ Ես կուզենամ նշել, որ մենք ի սկզբանե հայտնել ենք խորհրդի դիրքորոշումը, մնացած մյուս 11 կետերի վերաբերյալ մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Ընդհանուր համաձայնության եզրեր են գտել, քանի որ արցախցիներն ունեն այսօր հրատապ խնդիրներ, բոլորիս համար դա ակնհայտ է, և այս մասով ընդառաջ են գնացել, որպեսզի արցախցիները ամեն ինչ անենք, որ մեր հայրենակիցները դրսում չմնան եւ միևնույն ժամանակ չարտագաղթեն։ Իսկ ինչ վերաբերում է պայքարելուն, խորհուրդը իր դիրքորոշումը չի փոխել այս մասով։ Խոսք գնաց իշխանափոխության մասին, կուզեմ հետեւյալն ասեմ, շատ ուղիղ, իշխանությունը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, ճիշտ է։ Եւ այս մասով կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց դիրքորոշումը պետք է առավել ակտիվ հայտնեն։ Արցախցիները ո՞ր երկրի քաղաքացիներ են։ Եվս Հայաստանի Հանրապետության, բայց դուք գիտեք իշխանությունների կողմից ինչպիսի անջրպետ է մտցնվում, հատկապես այս մեկ ամսվա ընթացքում ուզում եմ նշել, որ բազմաթիվ կեղտոտ քարոզչություն է տարվել արցախցիների մասով, որ արցախցիները եկել են իշխանափոխություն են պատրաստում անել, չգիտեմ, նմանատիպ քայլեր, վստահ եմ դուք էլ տեղյակ եք։ Այդ մասով չէի ցանկանա մտնել այդ դաշտ եւ պետք է խնդրեմ, որ խոսենք միայն օրակարգի շրջանակներից։ Կլրացնեմ ձեր հարցադրման վերաբերյալ քաղաքացիության մասով։ Արցախցիները համարում են իրենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, բայց այս իշխանության կողմից առանց մեր կարծիքը, մեր իրավունքները հաշվի առնելու մի որոշումով, որը հակասահմանադրական է եւ որ այդ մասով նաև մեր պայքարը այդ մասով է, քաղաքացիության մասով, մեզ բոլորիս 120-150 հազար արցախահայությանը դարձրին որպես փախստական մեր հայրենիքում։ Երկրորդ հարցի վերաբերյալ սոցիալական մասով հավել եմ, որ մեր խորհրդի գլխավոր նպատակը վերադարձն է Արցախ, հայկական Արցախ, եւ նաև հավել եմ, որ առաջնային ինչի համար մենք առաջնային լուծում ենք սոցիալական խնդիրը, որովհետեւ բազմիցս ասել ենք, որ կառավարության այս ծրագիրը արտագաղթի ծրագիր է, եւ հիմի հայկական Արցախ ունենալու համար առաջնային պետք է որ արցախահայությունը ապրի, արարի եւ ստեղծագործի Հայաստանի Հանրապետությունում։ Երկրորդը, դրա համար պետք է ունենանք ուժեղ Հայաստան, թե տնտեսապես, թե ռազմական առումով։ Եւ մենք առաջի օրվանից նշում ենք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այն մեծ պոտենցիալը եւ այն մեծ ռեսուրսը, որ ունի արցախահայությունը, չի օգտագործում։ Եւ մեր պայքարը հենց այդ շրջանակներում է։ Եւ ուզում եմ հավելեմ, որ մենք փուլային տարբերակներով այս պահին մեր բնակչությունը ծանր վիճակում է, փորձում ենք սոցիալական հարցերը լուծել։ Մնացած բոլոր կետերով դուք ականատես ենք լինելու, որ մեր պայքարը շարունակվելու է։ Եւ նաև հավելեմ վրանի հետ կապված, ասինքն վրան հանել չհանելու հետ կապված որևէ զիջման մասին խոսք չի գնում։ Մենք հենց կառավարության բանակցությունների ժամանակ էլ ենք նշել, որ մենք պատրաստ ենք կառուցողական քննարկումների, որպեսզի այդ հարցերը չլուծվի։ Եվ իրանց էլ ենք նշել, որ եթե այս խոստումները, որի մասին հնչեցրեց գործընկերս, ֆարս է, ապա մեկ վրանի փոխարեն հաստատ կունենաք 100 վրան։ Ոչ միայն Ազատության հրապարակում, այլ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզկենտրոններում եւ նաև առիթից օգտվելով այս մեկ ամսվա ընթացքում շնորհակալություն ենք հայտնում բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր իրենց աջակցություն են հայտնել, բոլոր քաղաքական կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, հիմնադրամներին, նաև այդ թվում ձեզ հարգելի լրագրողներ, որ մեկ ամսվա ընթացքում անաչառ եւ օբյեկտիվ լուսաբանել եք, եւ հուսով եմ, որ այս համագործակցությունը շարունակական կլինի։ Երկու ամիս ևս կտրամադրեն 40 հազարականները, հետո կա պայմանավորվածություն, թե դա է։ Եկեք հստակեցնենք, 2 ամիս տրամադրումը աջակցության կապված է